Գլխավոր դատախազությունն օգոստոսի 1-ին ժամը 14:30-ին հրավիրել է Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի բոլոր չափահաս անդամներին։ Ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում Ռոբերտ և Սեթրակ Քոչարյաններին պատկանող գույքի առնչությամբ իրականացվում են ուսումնասիրություններ, որոնց արդյունքում կազմվել են ամփոփագրեր։ Դատախազությունն օրերս արգելանք է դրել Քոչարյաններին պատկանող ահռելի գույքի վրա։ Բռնագանձման ենթակա են 32 միլիարդ դրամ, 1.5 միլիոն դոլար ու 20 անշարժ գույք։ Արգելանք է դրվել նաև Toyota Երևանի 30%-ի, Orange Fitness-ի 50%-ի, Nair-ի Insurance ապահովագրական ընկերության 60%-ի վրա, որը ըստ դատախազի գրանցված է Լևոն Քոչարյանի անվան։ Կոնգրես հյուրանոցի Play City-ի վրա 20 գույքի ընդհանուր շուկայական արժեքը պարզելու համար նշանակվել է փորձաքննություն։ Վիտալի Բալասանյանին 3 մեղադրանք է առաջադրվել։ Իշխանության ներկայացուցիչի նկատմամբ կյանքի կամ առողջության համար ոչ վտանգավոր բռնություն գործադրելու, ապօրինի կերպով զենք, ռազմամթերք ու թմրամիջոցներ պահելու համար։ Ըստ պաշտպանի Բալասանյանը մեղադրյալ է նաև ամիսներ առաջ հարուցված մեկ այլ քրեական գործով։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղարը մեղադրվում է առանձնապես խոշոր չափերի գույք հափշտակելու համար։ 64-ամյա Բալասանյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքները։ Արցախի ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանը 3 մերժել էր Բալասանյանին կալանավորելու միջնորդությունը։ Քնչական կոմիտեում քրեական վարույթ է նախաձեռնվել Լոռու մարզի Գյուլագարակ համայնքի ղեկավարի կողմից համայնքային հողերի զավթումը չկանխելու փաստի առթիվ։ Հետքն ավելի վաղ գրել էր, որ Գյուլագարակի իշխող կուսակցության կողմից ընտրված համայնքապետը տիրացել է համայնքային հողերին։ Խաչիկ Վարդանյանը տարիներ առաջ զբաղեցնելով նույն պաշտոնը համայնքային հողում ապօրինի կառուցապատում է իրականացրել։ Դրանից տարիներ անց կրկին ստանձնելով համայնքի ղեկավարումը ինքնակամ կառուցված քոթեջներն օրինականացրել և գրանցել է իր քրոջ որդու անունով։ Բացահայտվել է Իրանից Հայաստան Մաքսանեն եղանակով առանձնապես խոշոր չափերով տարբեր թմրամիջոցների տեղափոխման դեպ։ Հուլիսի 15-ին Մեղրի քաղաքից Երևան ուղևորվելու ճանապարհին անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչության ծառայողները կանգնեցրել են Opel և Mercedes մակնիշի ավտոմեքենաները։ Opel-ի վարորդը փախուստի փորձ կատարելով բախվել է ոստիկանության ամրակցված Toyota Corolla մակնիշի ավտոմեքենային։ Արդյունքում ոստիկանության ծառայողներից մեկը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է բժշկական կենտրոն, իսկ Opel-ի ուղևորը գլխի հարվածում ստացած քերծվածքի տեսքով մարմնական վնասվածք։ Ընդհանուր առմամբ վերոհիշյալ մեքենայից հայտնաբերվել է մարիխուանա, մեթամֆետամին, հաշիշ և այլ թմրանյութեր։ Պարզվել է, որ Opel-ի վարորդն ու ուղևորը Mercedes-ի վարորդը ներգրաված են Իրանից Մաքսանեն եղանակով ներկրված թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեջ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված հանցագործությունը կազմակերպել է 46-ամյա տղամարդ, 3 տղամարդկանց մեղադրանք է ներկայացվել։ Երևան քաղաքի 55-ամյա բնակչի տանը հարակից հողամասում և բակում հայտնաբերվել արմատախիլ է արվել և վերածվել թվով 734 հատ կանեփի բույս։ Քաղաքացու բնակարանում հայտնաբերվել են նաև դեղնականաչավուն չորացված զանգվածներ, կանեփի բույսի սերմեր, ինչպես նաև երկհողանի հրացան։ 55-ամյա տղամարդը ձերբակալվել է և ներկայացվել վարույթն իրականացնող մարմնին։ Միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորում կիրառելու վերաբերյալ, ինչը բավարարվել է։ Հուլիսի 10-ին ոստիկանություն զանգած երիտասարդը հայտնել էր, որ գողացել են Ավանի Դուրյան թաղամասի շենքերից մեկի բակում կայանված իր Yamaha մոտոցիկլը, պատճառելով 800 000 դրամի վնաս։ Ոստիկանները պարզել են, որ նշված գողությունը կատարել են 26-ամյա, 20-ամյա և 27-ամյա 3 երիտասարդ։ 27-ամյա երիտասարդը ձերբակալվել է, մյուսները ներկայացել են ոստիկանության նոր Նորքի բաժին և ներկայացրել գողոնը։ Հուլիսի 17-ի գիշերը Գյումրի բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ գոտկային շրջանի կտրած ծակած արնահոսող վերք ախտորոշման բուժօգնության է դիմել գյումրեցի 24-ամյա մի երիտասարդ։ Ոստիկանները պարզել են, որ Պարույս Սևակի փողոցի եկեղեցու հետնամասում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ հիվանդանոց տեղափոխածին դանակահարել է 27-ամյա համակաղակացին։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա ներկայացել է մուշի բաժին և տվել խոստովանական ցուցմունք։ Այս գիշեր ժամը 2-ի սահմաններում Սևան քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի ծառայողները արգելված իրերի հնարավոր ներնետում են նկատել կատարել տեղազնություն։ Արդյունքում բաղնիկի մասնաշենքի հարակից խոտածածկին հայտնաբերվել է կպչուն ժապավենով փաթեթ, որին ամրացված են եղել պարան և կրակայերի չիլուսարձակ։ Փաթեթում առկա են եղել 1 գրամ քաշով կանաչավուն, 4 զանգված, 5 բջային հեռախոս, բաժանորդային քարտ, բջային հեռախոսի 2 լիցքավորման լար և 1 լիցքավորիչ։
Հուլիսի 17-ին ժամը 3:09-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ կտրած վերքով եւ սալջարտով բուժօգնության է տեղափոխվել Բյուրեղավանցի 22-ամյա մի երիտասարդ։ Ժամը 4:45-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաջորդ ահազանգն է ստացվել։ Պարանոցի վնասվածքով հիվանդանոց էր տեղափոխվել 20-ամյա Կարեն Միրոյանի դիակը, նա նույնպես Բյուրեղավանի բնակիչ էր։ Ժամը 5:06-ին Աբովյան բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կտրած վերքերով բուժօգնության են տեղափոխվել Բյուրեղավանցի 20 եւ 32 տարեկան երկու երիտասարդ։ Ոստիկանության Կոտայքի մարզային վարչության, Կոտայքի մարզի քնչական վարչության եւ Կոտայքի մարզի պարեկների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ հուլիսի 17-ին ժամը 1-ի սահմաններում Բյուրեղավան քաղաքի Զորավար Անդրանիկի փողոցում մի խումբ երիտասարդներ կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել են, որի ընթացքում 31-ամյա երիտասարդը դանակահրել էր համակաղակացի 4 երիտասարդներին, նրանցից մեկին պատճառելով մահ։ Նա Բյուրեղավանի Զորավար Անդրանիկի փողոցի շենքերից մեկի մոտ հայտնաբերվել, ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանություն։ 31-ամյա երիտասարդը եւ կազմվածքը ներկայացվել են Աբովյանի քնչական բաժին։ Հուլիսի 14-ին ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները ապօրինիտ մրաժարջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Ըստ տեղեկությունների 21-ամյա մի երիտասարդ մայրաքաղաքի տարբեր թաղամասերում թմրամիջոցով փաթեթներ էր տեղադրում։ Իրավապահները նրան Կոմիտասի պողոտայում հայտնաբերել, ձերբակալել եւ ոստիկանության Արաբկիրի բաժին են տեղափոխել։ Երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել են 11 փաթեթ, ընդհանուր 17 գրամից ավելի մարիխուանայի զանգվածով։ Նա իրավապահներին հայտնել է արդեն իսկ տեղադրված թմրամիջոցով փաթեթների վայրը, որտեղից հայտնաբերվել են 4 փաթեթ ընդհանուր 5 գրամից ավելի մարիխուանայի զանգվածով փաթեթներ։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Հուլիսի 10-ին ժամը 16:47-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Հրազդան բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության խումբը կանչով մեկնել է Հրազդան Լեռնանիշ ճանապարհի սկզբնամաս Անասնաշուկայի մոտ, որտեղ հայտնաբերվել է տղամարդու դիակ։ Ահազանգով մեկնեց նաև օպերատիվ քնչական խումբը։ Դիակն արդեն նեխած էր ու նաև այդ պատճառով արտաքին զննության բռնության ակնհայտ հետքեր չհայտնաբերվեցին, սակայն ինչպես սկարկներ նախաձեռնվեց քրեական վարույթ սպանության հատկանիշներ։ Առաջին բարդույթը դիակի ինքնությունը պարզելն էր։ Վերջին օրերին այդ տարիքի տղամարդու անհետ կորելու վերաբերյալ հաղորդում չէր ստացվել ոչ Հրազդանի, ոչ ոստիկանության մոտակա բաժիններում։ Ձերբերված փաստերի համադրությամբ միայն իրավապահներին հաջողվեց պարզել մեռնողի ինքնությունը։ Հրազդանի միկրոշրջան թաղամասի բնակիչ էր 54-ամյա Ալբերտ Մինասյանը, որ միայնակ էր ապրում։ Քրեական վարույթի շրջանակներում օպերատիվ խմբի ձեռնարկած միջոցառումներին մասնակցեցին նաև քրեական ոստիկանության, Կոտայքի մարզային վարչության ու Չարենցավանի բաժինների ծառայողներ, եւ համագործակցված աշխատանքի արդյունքում արագ ուրվագծվեց կատարվածի պատկերը։ Հուլիսի 2-ին ամբարձիչ մեքենան վարել սովորելու նպատակով Հրազդանի միկրոշրջանի բնակիչ 23-ամյա մի երիտասարդ ընկերոջ հետ գնում է Հրազդան Լեռնարիշ ճանապարհի հարակից տարածքում գտնվող Պեմզան բլոկի արտադրամաս։ Այստեղ էր նաև հանգուցյալը։ Ժամը 11-ի սահմաններում 23-ամյա հրազդանցին ամբարձիչը հետընթաց վարելիս անզգուշորեն վրաերթի է ենթարկում Ալբերտ Մինասյանին։ Տեսնելով, որ նա մահացել է, 24-ամյա ընկերոջը որոշում են պարտակել հանցագործությունը, դիակը տեղափոխում են արտադրամասի հարակից դաշտամիջյան հատված և թողնում այնտեղ։ Միջատեպի բոլոր մասնակիցները հայտնաբերվել են, ձերբակալվել և տեղափոխվել ոստիկանության Հրազդանի բաժին։ Կոտայքի մարզային քնչական վարչությունում 23-ամյա երիտասարդը տվել է խոստովանական ցուցմունք, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Վաղարշապատի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ Էջմիածնում բնակվող 72-ամյա Միկին բնակության հասցեում կանեփ է աճեցնում։ Տեղեկությունը ստուգելու նպատակով նրանք այցելել են նշված հասցե։ Տեղեկությունները ճիշտ էին։ Իրավապահները Բաքում նկատել են 10-ից ավելի կանեփի բույսեր։ Կինը հայտնել է, որ կանեփն ինքն է ցանել անձնական օգտագործման համար, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 15-ի առավոտյան Կոտայքի մարզի պարեկներին է մոտեցել մի քաղաքացի և հայտնել, որ Հրազդանի միկրոշրջան թաղամասի չգործող շինությունից շինարարական գործիքների ձայներ են լսվում։ Պարեկները և ոստիկանության Հրազդանի բաժնի ծառայողները համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում նշված շինության թաքստոցում հայտնաբերել գողություն կատարելու կասկածանքով ձերբակալել ու գողոնի հետ միասին բաժին են տեղափոխել 41 և 39 տարեկան տղամարդկանց, երկուսն էլ Հրազդանի միկրոշրջան թաղամասի բնակիչներ։ Նրանք հայտնել են, որ փորձում էին կտրել ու գողանալ շինության երկաթե խողովակները, սակայն ոստիկանների հայտնվելով հանցագործությունն ավարտին չեն հասցրել։ Տղամարդիկ և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Կոտայքի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական երկրորդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսագրության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին հայտնեն Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական երկրորդ բաժին։ Հուլիսի 10-ից 17-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4826 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 155 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սա վիճակում մեքենավարող 174, առանց վարորդական իրավունքի վկայականի 251 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 89, չամրակապված վարելու 184, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 256, հետիոտնի որ սահմանված այրով անցնելու 137 իրավախախտումներ, 169 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 313-ը տեխնիկական զննություն ճանցած, 556-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 114 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի եւ Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 8741 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 234 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ սա վիճակում մեքենավարող 153, առանց վարորդական իրավունքի վկայականի 436 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 65, չամրակապված վարելու 1187, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 165 իրավախախտումներ, 361 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1554-ը տեխնիկական զննություն ճանցած, 667-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 29 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հուլիսի 10-ից 17-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում եւ Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 366 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 8 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ սթափ 5 վարորդ, 4 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 56-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, 12-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 51 դեպք, որից 3-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 3 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1 հետախուզվող։ Անցած 1 օրում արձանագրվել է 11 պատահար, 1 մարդ զոհվել է, 21-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։